Եռաբլուրում վարչապետին զենքով հերացնելու մասին հայտարարությունից հետո Վահան Բադասյանն ԱԱԾ-ի բերման ենթարկվել։ Եռաբլուրում առած հայտարարությունների կապակցությամբ ազատամարտիկ մարտական խաչի ասպետ Վահան Բադասյանը բերման է ենթարկվել։ Այս պահին նա ԱԱԾ-ում է։ Այդ մասին մեր հարցմանի պատասխան տեղեկացրեց ՀՀ գլխավոր դատախազի խորհրդական Գոր Աբրահամյանը։ Վերջինս հավելեց, որ իրավական մյուս գործընթացների մասին կտեղեկացնի լրացուցիչ։ Նշենք, որ Եռաբլուրում այսօր լրագրողների հետ զրույցում Վահան Բադասյանը հայտարարեց, որ Նիկոլ Փաշինյանին պետք է հեռացնել, ոչ միայն որպես պարտության սիմվոլի, այլ նաև թշնամու։ Հարցին, թե հեռացնելու ինչ ճանապարհներ կան, Բադասյանն ասաց. «Տարբեր, ընդհուպ մինչև ֆիզիկապես հեռացնելը, այսինքն դա ենթադրում է, որ թշնամուն մենք պետք է վերացնենք, այո, զենքի միջոցով նաև, այո, ես սպառնալիքի կոչեր եմ անում և գիտակցաբար եմ անում, թող ԱԱԾ-ն ինձ ձերբակալի»։ Լրագրողների ճշտող հարցին, թե անհատները պետք է դա անեն, Բադասյանը հայտարարեց, որ մեկը ինքը պատրաստ է դա անելու։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրառում է կատարել. Այսօր, հունվարի 28-ին Հայաստանում բացահայտ երևաց, որ կա ևս մեկ Նաիրի Հունանյան։ Պարզապես իր անուն ազգանունն է Վահան Բադասյան։ Ես չեմ կարծում, որ Վահան Բադասյանը գիժ է, այլապես նա Արցախի ընտրություններում չէր կարող նախագահի թեկնածու առաջադրվել։ Ուստի նա առողջական ոչ մի խնդիր չունի։ Նա մի երևույթ է, որը ուղիղ սպառնալիք է Հայաստանի պետականությանն ու հայ ժողովրդին։ Վահան Բադասյանը, տեսնելով, որ 2.5 տարի ՀՀ-ում անպատժելիությունը սահմաններ չունի, ուղիղ իմաստով խոստովանում է, որ պատրաստվում է կազմակերպել նոր հոկտեմբերի 27։ Անկեղծ ասած, ես չգիտեմ, թե այս ներքին թուրքերը ինչպես են հայտնվել ՀՀ-ի տարածքում, բայց այն, որ դեռ կալանավորված և ցմահ դատապարտված չեն, դա արդեն իսկ պայթյունավտանգ է։ Հետ գրություն։ Իսկ եթե Վահան Բադասյանը փորձում է ձևանալ, որ նա դուխով հայրենասեր է, ապա մի հարց, բա այդ հյուրիմացություն 1999 թվականի հոկտեմբերի 27-ին, երբ քո տեսակ Նաիրի Հունանյանը ոչնչացրեց հայ ազգի հայրենասեր առաջնորդներին, որով էլ երկրի ներսի պարիսպները քանդեց և թուրք թշնամուն թույլ տվեց, որ այսօր հաղթի մեզ, բա ուր էիր այ ողորմելի, բա հոկտեմբերի 27-ի կազմակերպիչներին վերացներ, իսկ եթե վստահ չէր, թե ովքեր են նրանք, ապա առնվազն պետք է Սերժին և Քոչարյանին վերացներ։ Չէ՞ որ Սերժն է երկրի անվտանգության երաշխավորը, իսկ Քոչարյանը երկրի համար մեկ ղեկավարը։ Հիմա դերի մեջ ես մտել, որ ինչ լինի։ Հայաստանի ներսում զենքի ուժով խոսացողը, սպառնացողը ազգի դավաճան է, թուրքից ոչնչով չտարբերվող սրիկա է։ Ինչ պլան, այստեղ դեռ դիտավորում ես։ Չէ, այստեղ է։
Ինչ կողմն է մասասը։ Ընդդերը սուս քշան։ Որտե՞ղ է սուսը։ Ընդհանրապես ընդվելեմ բրեսովի պետական համալսարան, բայց ուզում եմ փոխեմ ամերիկյան համալսարան ընդունվում, նա արդեն քրության են պատրաստում Անգլիայում քաղաքացիություն։ Այո։ Спай, а? Что это? Вот, ну, так, ну, так. Это наш сенс, наверное. Это же